Բարև ձեզ։ Կալայի եթերում կարևորի մասինն է տաղավարում այսօր մեր հյուրն է ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանը, բարև ձեզ պարոն Մանուկյան։ Շնորհակալ եմ մեր հրավեր ընդունելու համար։ Սոտքում իրավիճակը լարվեց, որի հետևանքով մենք ունենք վիրավորներ, Սոտքում տեղի ունեցածը հաջորդեց Վաշինգտոնյան բանակցություններին, Վաշինգտոնյան բանակցություններն անպտուղ էին, որևէ էական առաջընթաց կարևոր հարցերի շուրջ, ինչպես հայտարարեցին կողմերը, չի արձանագրվել, բայց կիրակի Բրյուսելում սպասվում են բանակցություններ, եռակողմ բանակցություններ, ինչու տեղ ունեցավ այս հերթական էսկալացիան բանակցություններին ընդառաջ։ Իրականում սա առաջին դրվագը կամ երկրորդ դրվագը չի, որ շատ փող կապակցի բանակցությունների հետ, նախ առողջություն պետք է մաղթենք մեր վիրավորներին։ Պետք է ասել մի բան, ռազմական միջադեպը կարևոր բան է ցուցանում։ Երկար ժամանակ ռազմաքաղաքական որոշումը չպատասխանելու, չարձագանքելու, դեռ ավելին 2021-ի խայտառակ քաղաքական որոշումը չոր ճիպոտներով ընդհարումները բավարարելու, սրան փոխարինում է, երբ որ դու կտրուկ կանգնում ես, կտրուկ պատասխանում ես, ռազմական գործողություն ես իրականացնում, նաև դիմացինը վախ է արձանագրում և ասեմ հալալ է մեր զինված տորաբաժանումներին, ովքեր այսօր թշնամուն դիմագրավել են, այլ փակագծեր չբացեմ, բայց կրկնում եմ, սա ամբողջ մի քաղաքականության հետևանք է, որովհետև շատ երկար ժամանակ նույն խորհրդարանում մեզնից առաջել նախկին ուղեղած ընդդիմությունը փորձում են հասկանալ, լավ ինչ է կատարվում, այսինքն ամեն րոպե տեսանյութերին հայտնում ձեռն ամարծե ճար, բայց չկար նորմալ ռազմական ծրագրված պատասխան կահավորում առաջնագծի, ձայն այսպես կուտակումները, դեպքերի, զարգացումների, պրոբլեմների, չլուծումների կուտակումները միշտ դժվար և դժբախտ հետևանքներ են հանգեցնում։ Ինչ վերաբերում է բանակցությունների հետ փոխկապակցված, հիմա շատ տարբեր դրվագներով կարելի է փոխկապակցել, Ալիևի 100-ամյակ է նշում Ադրբեջանում, իրենք սիրում են այդ խորհրդանշականությունները, բայց դուք որ ասում եք, որ առաջընթաց չկա, արդիկ խճճվել են, որտեղ ճիշտ խոսը չկա դրանց բերանում։ Հիմա արևմտյան գործիչներն ասում են առաջընթաց չլիներ, Բրյուսելում հանդիպում չէր լինի, հիմա Նիկոլ Փաշինյանը արդեն երկրորդ անգամ է ասում է, դժվար թե փաստաթուղթ ստորագրվի, բայց հույս ունենք, այսինքն տպավորությունը, որ Նիկոլ Փաշինյանը ուզում է ափալ-թափալ ստորագրել, Ալիևը չի ուզում ստորագրել, այսինքն ինչի դիմաց է պատրաստ ստորագրել, և այսօր մեկ հերթական քաղաքական սրիկայություն բառախաղի պարելի մտցրեց։ Երկու տարի ժողովրդի գլուխը մտցնում էին, ամեն օր կաթեցնում էին խաղաղության պայմանագիր, Վաշինգտոնում բանակցություններում պարզ դարձավ, որ դա այդպես էլ չի էլ կոչվում է հարաբերությունների կարգավորման փաստաթուղթ։ Բայց նույնիսկ առավարության իստում սկզբից խաղաղության պայմանագիր, հետո երկու երկրների միջև հարաբերություններ հաստատելու։ Երկուս էլ լրատվական ոլորտում երկար տարիների փորձ ունենք, իսկ բառը միշտ այդ քարծակով կաթիլն է, ինչքան ասում ես, մարդկանց տպավորությունն է, որ հա, խաղաղություն է, բայց իրականում ինչ է, չկա, և սա ամեն տեղ է, հիմա պատկերացնենք, դուրս գանք այսօր Երևանի ամենակենտրոնական թաղամասերում ենք, դուրս գանք բնակիչների մոտ հարցմանենք, Երևան Ղափան ինքնատիռ կա, վստահ եմ մեծամասնությունը կասի կա, այնինչ Երևան Ղափան ինքնատիռ չի դռնում, մի հատ հատուկ ադրբեջանցիների հետ պայմանավորված ինքնատիռը թրթրեցին, ասեցին 30 տարվա մեջ առաջին անգամ, հետո մանրամասները պետք է քննենք, ուսումնասիրենք, այլևս դա մնաց ստվերում, բայց մարդկանց ուղեղը մտցրեցին, որ Երևան Ղափան ինքնատիռը թռնում է, ինչ լավ է տեսար, մարդիկ թրթրեցին, նույնը հիմա խաղաղությունն է, և գիտեք, տարիներ շարունակ լուրերում աշխատած մարդ ենք, որպես գործընկեր եմ ուզում նաև խոսենք, այսպես էր, կար չգրված ավանդույթ, որևէ վիրավորի, որևէ զոհի աստված մի առասել լուրը, դա մեր լրատվական բոլոր թողարկումներում առաջին լուրը է։ Ես հիմա նկատում եմ հանրային ռեսուրսները օգտագործող լրատվամիջոցները դժկամությամբ են նույնիսկ սրա մասին խոսում, շատ ավելի ստվերային ձևով են խոսում այդ մարդկանց խաղաղության, հանրությանը պատրաստում է խաղաղության մանանան, որ հանգարդ չսպառվի։
Ինչ սпасել Բրյուսելում։ Երբ որ դու չգիտես բուն գործընթացի խորքերը, դժվար է սпасել ինչ որ բան, կամ ենթադրելու կանխատեսել։ Ես կարծում եմ դժվար թե ինչ որ կտրուկ շրջադարձեր լինեն, բայց ցավոք սրտի իրականում Հայաստանի իշխանությունները ներկայացնող անձանց քաղաքականությունը պատճառ է դարձել, որ Հայաստանը, Արցախը ներկայացվեն շատ ավելի գլոբալ հակամարտությունների մեջ։ Այսինքն որևէ մեկի համար գաղտնիք չէ այսօր աշխարհում այդ արևմուտք Ռուսաստան հակամարտություն թշտամությունը այլևս այնքան է էլեկտրականացված, որ անթաքույց երկու կողմն է խոսում են միջուկային զենք կիրառելու մասին։ Եվ երբ որ դու քո խնդրը, կոնֆլիկտը, քո երկրի ամբողջականությունը, անվտանգությունը Արցախինն էլ հետը վերում մտցնում ես այս հակամարտության դաշտ, դու այլևս այստեղ խաղացող չես, դու տրվել ես, քո խնդրումները հանձնել ես այս երկուսի հակամարտության եւ այդ ամբողջ հակամարտությունը տեղափոխվում է հենց մեր տարած։ Նույն տրամաբանության մեջ Վաշինգտոնում ենք հանդիպում, Բրյուսելում ենք հանդիպում, Բրյուսելից հետո մի հատ էլ Մոսկվայում հանդիպենք, տեսնենք ինչ է լինելու, դրանից հետո մի հատ էլ Քիշինևում հանդիպենք։ Այնինչ այսօր ամեն մի քայլը մանրադիտակով են արվում։ Տեսեք Վրաստանի երեկվա զարգացումները, այսինքն ինչ ի վերջո ինչ արեց Ռուսաստանը, ոչ թե Ռուսաստան գովումը, ինչ արեց Ռուսաստանը, ոչ բարեկամական քայլեր արել Վրաստանի նկատմամբ, վիզայի ռեժիմ արգելել էր թռիչքները, ասած վերացնում եմ դա։ Միացյալ Նահանգները Վրաստանին հիմա սպառվում պատժամիջոցներով, եթե թողնի թռիչքների իրականացումը, այսինքն շատ պարկված են հարաբերությունները, որ մեր եղած խնդիրները մտցնենք այդ հարաբերությունների մեջ։ Հիմա իշխանությունները կարծես փորձում են բոլորի հետ խաղալ, բոլոր հնարավոր տարբերակները։ Վերջին իր հարցազրույցում ասում էր, հա, մենք ռուսական տարբերակին ենք կողմ, այսինքն ցանկացած պահի, երբ կդրվի սեղանին, մենք կողմ ենք դրան։ Միևնույն ժամանակ փորձում են օգտագործել արևմտյան այսպես առաջարկները։ Ես կողմ կլինեի, եթե Հայաստանի իշխանությունները կարողանային դիվերսիֆիկացնել, կարողանային բոլորի հետ այդ հարաբերությունները պահպանել։ Կոմպլեմենտար քաղաքականություն վարել։ Դա լրիվ ուրիշ բան է։ Երբ որ երբեմն նաև ծաղրում են այն ժամանակվա կոմպլեմենտար քաղաքականությունը, տարիներ առաջ էր արդեն Քոչարյանը նախագահ չէր Բրյուսելում Եվրամիության պաշտոնյաների հետ մի խումբ լրագրողներով էին, ոչ հրապարակային զրույցեր։ Մի այսպիսի արտահայտություն արեց եվրոպացիներից մեկը, ասում է, նայ մենք Քոչարյանի հետ ունեցել ենք հազար տեսակ խնդրեմ, ժողովրդավարության, լուրջ խնդիրների, նույնիսկ արտաքին քաղաքական, բայց մի հարցում մենք վստահ ենք եղել։ Այն ինչ որ մեզ հետ զրույցում ասում է Ռոբերտ Քոչարյանը, վստահ ենք նույնն ասում է Վաշինգտոնում, նույնը ասում է Մոսկվայում։ Այսօր Վաշինգտոնում էլ, Բրյուսելում էլ, Մոսկվայում էլ այս իշխանության ներկայ Փաշինյանի հետ խոսելուց որևէ մեկը չունի այդ վստահությունը, որ ինչ որ ինքը հիմա լսում է Փաշինյանի, նույնը Փաշինյանը կհամարձակվի ասել այլ մայրաքաղաքներում, ու պատահական չէ։ Նայեք, իրականում անցած տարի աշնանն էր, որ շատ ավելի թեժացավ ընդհանրապես Ադրբեջանի հետ բանակցությունների այդ ձևաչափը, փաստաթղթի նախագիծը, անկեղծ ասեմ, խորհրդարանի ամբիոնից, որտեղ նոր ոչ պաշտոնապես դրվել է շրջանառության մի նախագիծ, որը իշխանությունները ոչ հաստատում, ոչ հերքում էին, որ Վաշինգտոնում սեղանին դրված է այդ փաստաթուղթը։ Որպես պատգամավոր ելույթ եմ ունենում, իվ էմոցիաները, նաև լրագրողականի փորձը ելույթից վերջում պատրեցի այդ փաստաթուղթը, որը ինձ համար անակնկալ, այսինքն իրականում շատ անակնկալ է եղավ դա, ինձ համար անակնկալ, դա մեծ բանավեճին յոթ դարձա։ Եվ ինչ էի պատրում իրականում։ Ինչպես եմ ասում, այսինքն որևէ ծրագրային նպատակ չունի, բայց այդ ժամանակ ցեց իշխանությունը այլևս քննարկել Վաշինգտոնյան տարբերակ, ռուսական տարբերակ, առաջին անգամ հայ հանրության համար Նիկոլ Փաշինյանը ասել, որ գիտեք, ռուսները այլ տարբերակ են առաջարկել, եւ այդտեղ եղավ բացվեց խոսակցությունը, որ ռուսական կողմը տևական ժամանակ առաջարկում է Արցախի հարցը արկախենք, եւ ոչ թե սպանենք Արցախի հարցը, ոնց որ եղավ Պրագայում ստորագրած փաստաթուղթով։ Այսօր Ադրբեջանը չեմ արդարացնում իրենց ագրեսիվ քաղաքականությունը, շտամական պայմանագրերը, պարտավորությունները չկատարող, բայց Ադրբեջանը ի՞նչ ասում, ասում է Հայաստանը Պրագայում ասել է տարածքային ամբողջականությունը ճանաչում է։ Նիկոլ Փաշինյանը ամենտեղ ասում է, ես իմ տարածքային ամբողջականությունը ճանաչում, ուզում եմ մաքսակետ դնեմ, ուզում եմ ինչ սահմանապահ հենակետ դնեմ։ Եթե
այդ ժամանակ ենք մենք Փաշինյանը ասում, դու որ ասում ես տարածքային ամբողջականություն Ալմաթայի հռչակագրով, ուրեմն պետք է ասես, բայց հայկական վերապահումներով, որ այսօր Ադրբեջանի ձեռքերը ազատ չլինեն։ Բայց այդ ժամանակ պարզվեց, որ երկու տարբերակ կա։ Հիմա ի վերջո Վաշինգտոնում բանակցելու են Բրյուսելում, հետո նույնը բանակցելու է Մոսկվայում, դատելով ռուսական կողմի եւ Վաշինգտոնի արձագանքներից բացառվում է այդ բոլոր սեղաններին նույն փաստաթուղթը լինի։ Եվ արդյունքում լինում է, այստեղ մի բան ենք բանակցում, գնում ենք Մոսկվա մի բան ենք բանակցում, խճճվում ենք, հետո նեղանում ենք, այսինքն ի վերջո Ռուսաստանը պարբերաբար ասում է, եղբայր, ես հապկի ռազմական, նյութական, մարդկային առաքելություն ուղարկելու պատրաստակամ եմ։ Մերով պատճառաբանությունը քաղաքական գնահատական չտալը պատճառը դառնում, որ նաև չօգտվի մնացած տարերի։ Ամեն րոպե ռուսների կողմից այդ հնչեցումները խոսում են մի բանի մասին, որ իրար լեզու չեն հասկանում։ Չկա այդ փոխմբռնումը։ Երևանում մի բան կասեն, Երևանում հակառուսական հիստերիան կբարձրացնեն, հաջորդ օրը Գևգևյան ժապավենը չէ, լավ է, դա չէր կապել։ Հիմա կարծես հարաբերությունները բարելավվել են։ Ոչ։ Ոչ կարծում եմ։ Ոչ, նորից եմ ասում, ոչ։ Գիտեք, դա այլևս երրորդ դասարանի երեխաների միջև հարաբերություն չի, որ Նիկոլը ասի՝ «Մատս խաչ եմ արել, հետևս պահել եմ» ու այդպես էլ խոսում եմ։ Այսինքն իրենց պատկերացրած այդ հարաբերությունների մակարդակը լրիվ այլ է։ Չի կարող որևէ երկրի համար վստահելի լինի մի երկիր, որտեղ խորհրդարանի նախագահ չբացառի Ռուսաստանի նախագահի ձերբակալման հարցը, սկսվի մի ամբողջ շիլաշփոթ, հետո արկախեն իրենց գավառական այդ բառը ամեն անգամ շուստրությունը հայերեն չեմ կարողանում գտնել, ոչ մի լեզվաբանը չի կարողանում օգնել։ Գավառական շուստրությամ մտածեն, որ տես հիմա հարցը որ արկախել ենք, մենք նրանց աչքը կարող ենք մտել։ Վաղուց այդ հարաբերությունների լարվածությունը հասել է մի վտանգավոր կետի, որը եթե իրենց անձնական հարցը լիներ, գլուխները քարը, բայց դա վերաբերվում է ձեզ, որպես Շիրակի ծնունդ, որտեղ 102-րդ ռազմաբազան, ինձ, որպես քանաքերթի կամ որպես մարդ, որի ընկերները հիմա տարբեր առաջնագծերում են, կամ ամեն մեկին անհատապես եւ հավաքական հավիտյանն է վերաբերվում։ Պայմանագրի բովանդակությունը որոշակիորեն բացված է։ Փաշինյանը ասում է, մոտարպես ինչ կա Արցախի մասին այնտեղ, եթե լինի մաքսիմում իրավունքներ եւ անվտանգության հարց կլինի, այսինքն ոչ մի ինքնորոշման իրավունք, չգիտեմ, անջատում հանուն փրկության եւ այլն, այսինքն ոչինչ, ինքնորոշման մասին խոսք չկա։ Այս լուծումը այսօր խորհրդարանական ընդդիմության համար, հանրության համար, կարծես թե ընկալելի է, կարծես թե հասկացել ենք, կարծես թե հաշտվել ենք։ Ոչ, ոչ։ Անդրանում ինքը զարմակով ասում է, մեկ-մեկ որ խոսում են, ինձ թվում է այլ չգիտեմ որտեղից են խոսում, չէ՞ դուք բացի այդ ասել եմ արդեն։ Չէ, որտեղ էս Նիկոլին 15-20 տարի է ճանաչվում, ինձ համար այդ հասկանալի է։ Այսինքն տեսեք, շատ մարդկային բան ասա, այս երկու տարվա մեջ ազգային ժողովի դահլիճում տարբեր վերիվարումներ եղա, իրար ծեծելուց սկսած, շիշ նետելուց, բանավիճելուց, վերջին շրջանում ակնառու է մի ճիկ ջանք հնարավորինս ցույց տալ, հանրությանը մոլորեցնել, որ գիտես, ընդդիմության հետ նորմալ զրուցում ենք, խոսում ենք, նույնիսկ շատ հաճախ, ասկեր, ես իմ ելույթները մենակ կարող եմ հիշել, շատերին է հիշեցնել, այսինքն որ ամենավերջի բառն ասում ես, փորձում է լղոզել, անցնել, բայց այդտեղ էլ մի ահավոր բան կա։ Իշխանությունը հիմա փորձում է հանրությանը համոզել, որ գիտես, մեր ընդդիմությունը մեր հետ աշխատում է, ոչ թե իրենց հեղինակությունը բարձրացնելու, այլ մտածելով, որ դրանով հարվածում են ընդդիմությանը։ Այսինքն տեսեք, մի դեպք էլ կար վերջերս, չեմ հիշում, հա, Ադրբեջանի դրոշը վառելու դեպքը, Ադրբեջանի դրոշը այրելուց Արա Նիկոյանին, որ քննադատեին, իշխանության ֆեյքերը բռնել էին Արա Նիկոլյանի 19-թվի նկարը, Աննա Հակոբյանի հետ էին դրել, իրենք հասկանալով, որ դա հանրության կողմից վատ կընկալվի, ասեն, իրենք էլ են գիտակցում, որ իրենք այնպիսի իզգոյ վիճակում են, որ եթե ասեն ընդդիմությունը մեր հետ երկխոսում է, այդ նշանակում է ընդդիմությունը ուժեղ հարված է ստանալու։ Բայց կուզեի մեր ինչ-որ բրազիայի այսօր
իշխանությանը խաղաղության պայմանագիր ստորագրելու Ադրբեջանի հետ համաձայնություն գոյացնելու հարցում խանգարում է ընդդիմությունը, խանգարում է սփյուռքը։ Հայաստանում էլ, եթե կուզեք անկեղծ ասեմ, խանգարող ընդդիմությունը դա միայն Հայաստան խմբակցությունը չի խորհրդարանում, դա պատիվ ունեմ խմբակցությունը չի խորհրդարանում։ Ընդդիմությունը այլևս ինքը դարձել է Հայաստանում լրիվ այլ բովանդակություն, լրիվ այլ բովանդակություն։ Այսօր տեսեք, չեմ ուզում, որ սխալ տպավորություն լինի, այսինքն մեկը մեկի մի քաղաքացու կարծիքով կարծիք կազմի դա ամբողջ հանրությունը, բայց այսօր առավոտյան Մերնից արժի մոտով դաշնակցության գրացեն եք միշտում, 3-4 հոգի մարդ էին, տաքսու վարորդ բան, ականջը ծակել, որ արա այս ամեն ինչը զիջում ա, սրան երբենք լարելու, և իրականում այդ խոսքը անկեղծ եմ ասում, կեն հիմա այս վերջին ամիսներին հատկապես, որ մարզային այցերը մեր մոտ շատ-շատ ավելի շատացել են, ես այդ տարբերությունը ահավոր եմ զգում։ Տեսեք, 2021-ի օգոստոսի առաջին օրերն էր, մի խումբ պատգամավորներով գնացինք Տավուր, այդ այն բնակավայրերն են, որտեղ այսօր արդեն իշխանությունը բացահայտ է խոսում, իբր ադրբեջանական անկլավներ կան։ Այդ ժամանակվա մարդկանց տպավորությունը, անհանգստությունը շատ քիչ էր, չէ, իրանց իշխանությունն է, այդ իշխանությունը չի անի, Իջևանցի է, Իջևանցի, ոնց ես բանկ համաձայն, որ Իջևանից մինչև Շամշադին ճանապարհը ադրբեջանցիների միջով ազ։ Փոփոխություն նկատել եք, մենք երբ առաջ Տավուշում էինք, անկեղծ չեմ նկատել։ Ասեմ, ամենակարևոր բանը, անվտանգության շուրջ անհանգստությունը լոռին միշտ 10 օր առաջ էր, իմ համար բացահայտում, որտեղ լոռին ուրիշ է, լոռին իր թումանյանական կտրված երկիր բան, բայց լոռի գյուղում, գյուղամեջում մարդկանց առաջին բանը այդ անվտանգության զգացումն է, ու հասկանում են, որ այդ անվտանգությունը չի ապավում, հասկանում են, որ բանակի հետ կապված արմատական փոփոխություններ չեն եղել, որը ես երբեք շատ ակնառու չեմ նկատել, ու համատարած դժգոհություն, պետք է անկեղծ ասեմ, այդ դժգոհությունը չի նշանակում, որ այդ համատարած դժգոհությունը պատճառը դառնում, որ ընդդիմությունը սպիտակ ձյու վրա նստած լինի, որտեղ կա և մեր մեղավորությունը, որտեղ կա հասարակության անվստահությունը, որտեղ կա ապատիան, որտեղ նախկինում եղած դառը փորձերը իրենց բացական հետևանքն են ունենում, բայց սա նշանակում է այն էլեկտրականացված վիճակը, որը կա, ցանկացած պահի կարող է պայթյունի վերածվել, և այս օրերին նման պայթյունի կրակները ակնառու են, մարդը փողոցում ասում է Նիկոլ Դավաճան, տանում են քաղմաս, մեկ է բոլորը խառնում են իրա, արա Նիկոլյանի քայլը դրա դրվագներից մեկն է, մեկ փոքրի կայծը պատճառ դարձա, որ մեծ կրակ լինի։ Պարոն Մանուկյան, մյուս կողմից մենք տեսնում ենք, որ ընդդիմությունը այսօր համախմբվելու օրակարգ առաջ բերելու փոխարեն զբաղված են միմյանց բսկտելով, վառ օրինակ, օրինակ հանրապետական կուսակցության ներկայացուցիչ Շարմազանովի գրառումն էր, երբ ակնհայտորեն այս կոչը ուղղված էր դաշնակցությանը, Բարգավաճ Հայաստանին, Հայաստան խմբակցությանը, այսպես ասեմ, այսպես ձևակերպեմ, թե ձեր կերած բողկերը մի դերեք հանրապետականի գրպանը, ինչու է այդպես, ինչն է, որ չեք կարողանում կիսել։ Կուզեք անկեղծ ասեմ, էլի այսօր որոշել եմ այսպես, առաջին պահներ, մեկ էլ ուսում Շարմազանովը բան է գրել, և այլն վերնագիր նայեցի, Էդիկը չի նեղալ, մենք շատ լավ բարեկամներ ենք, չգիտեմ ինչի չկարդացի, եթե ուզում եք անկեղծ ասեմ, մի քանի օր առաջ մի քանի կետը կարդացի, օրինակ, որ Կարեն Կարապետյանը, Կարեն Կարապետյանը Հոյդան հայտարարեցին շարժմանը միանալու մասին, որ դերակատարներ էիք, իմ աչքը զարնեց ուրիշ բան, որ Կարեն Կարապետյանը, իմ տպավորությունը, որ Սերժ Սարգսյանը անակնկալի եկել, որ Կարեն Կարապետյանը դատախազին խնդրել է խափանման միջոցի հետ կապված միջնորդությամբ չմտնել դատախազություն, 1-2 դրվագել, քանի որ Էդիկը Շարմազանով պատմաբան է, պատմությունը չկարելի կեղծել, հետո պատմությունը, որ կեղծում ես, այդ կեղծիքի վրա ուրիշ բաներ են, հետո մի բան էլ նկատեցի, որ ասում ես Սերժ Սարգսյանը դե պաշտոնի չէր, այսպես ասեմ, քանի որ մենք Էդիկի հետ ընկեր ենք, բարեկամ ենք, բայց անկեղծ պիտի ասեմ, ինչևէ չեմ կարդացել,
Չեմ կարծացել մի պարզ պատճառը, որովհետև այդ հարցերով նույն հանրապետական մեր գործընկերները մենք ժամերով ենք զրույցներ ունեցել։ Եթե ամփոփելու լինենք, սա հետևյալի մասին է, որովհետև մենակ են թողել, ընդ որում ոչ միայն Հոյդան, բայց Հոյդայի անունը շեշտվում է, մի քանի անգամ է շեշտվում, ՀԿ-ին մենակ են թողել, մերժել են Սերժին, այսպես ընդհատակում պաշտպանում են։ Ես շատ հաճախ ասում եմ, մեր երկրում համակարգային հիշողության պակաս կա։ Մենք այսօր բոլորս գիտակցաբար կամ անգիտակից, երբ որ ասում ենք 2018-ի համաժողովրդական շարժումը, այդպես չի։ Ես լրատվականում աշխատած մարդ եմ, որ 24 ժամ է աշխատում։ Հրապարակում այդ ծավալի ժողովուրդ չեղը, Դանիել Իվանիսյանի խոսքերը մինչև հիմա ականջս ծակում է։ Ֆրանսիայի հրապարակը, որ փակել էին, օրերով գրեթե մարդ չկար, բավարարվում էին, չգիտեմ, ես գիշերը մեկին կգամ, Աշոտ Տատիտա եւ այլն, այդ բաներով, ինչ որ իրար համբյուրներով, գունավոր հեղափոխությունների այդ տարերով, հիշում եմ Դանիել Իվանիսյանի մի խոսքը։ Նա դժգոհում էր, որ ոստիկանությունը քիչ մարդ է հրապարակում, ինքն էլ այդ կազմակերպիչներից է։ Նա ոստիկանությունը հանցավոր անգործություն է ցուցաբերում եւ հրապարակը չի ազատում ցուցարարներից, ինքը լինելով ցույցի ղեկավարների, որտեղ ջանքեր այդ բախումներով գեներացնել։ Հրապարակը իրականում լծվեց Սերժ Սարգսյանի հրաժարականի լուրը լսելուց հետո միայն, որը վկայում է, որ այդ տասնյակ հարյուր հազարավոր խորհրդարան բազմությունները ոչ թե շապատներով ելան պայքարին դեմ Սերժ Սարգսյանի, այլ որ տեսան, որ Սերժ Սարգսյանը այլևս հրաժարական է տվել, այդ արդեն դարձավ հանրային փսիխոզ եւ այլ։ Գիտեք, ինչու է այսօր այդ օրակարգը ընդդիմության ներսում, ինչու է այդ խոսույթը, պիտի լիներ բոլորովին հակառակի մասին, թշնամի սահմանը, թշնամի մեջ։ Չէ, այսպես ասեմ, պարզ պատճառ ասեմ, ցավոք սրտի պարզ պատճառ, շատ հաճախ որ նայում եմ այդ սոցմեդիայում, ասենց իրար ամենավերջի բառերն ասելով, մեկ-մեկ ասում տղեք, այդ էներգիայով, այդ գիրքով, որ մեր նպատակը լիներ Նիկոլ Փաշինյանի հեռացումը, մենք վաղուց Նիկոլ Փաշինյանից առանց Նիկոլ Փաշինյանի հայրենիքում կապրեն։ Հասկանալի է, ամեն մեկը ունի այդտեղ տարբեր է, ազնիվ մղումներ, անազնիվ մղումներ, տան բազմոցի նստած ինչ որ իրեն մեծ մոդերատոր համարողներ, հազար տեսակ բաներ։ Հիմա թեզերից մեկը, որ ազգային ժողովում Նիկոլին Դավաչյան ասում եք, թե չէ։ Այո։ Գիտեք, այսքան անգամ որ մենք ենք ասել, պետք է հիշեցնեմ մի կարևոր բան։ Խորհրդարանը սկսել է աշխատանքը, առաջին անգամ Նիկոլ Փաշինյանը պետք է գր դալի։ Ֆրակցիայի որոշումով է եղել, ոչ թե ինքնագլուխ է մարել։ Հայտարարել է, դու մնում ես մեզ համար դավաճան, հողատու, հայրենազրկող, բայց քանի որ այսօր մանդատ ենք ստացել, խորհրդարանում պետք է այդ քաղաքական պայքարը մղեք։ Բայց նույնիսկ վերջին օրերին, բայց նայեք, երբ որ մեկը ինձ շատ անձնավորված ասեմ, էլի, ինձ Գեղամ Մանուկյանից ասում է, դու Նիկոլ Փաշինյանին դավաճան չես ասե։ Այսինքն լավ, տղեկ, իմ ընկերները 24 ժամ են, իմ ընկերների մեծ մասի ոսկորները ջարդված են, իմ ընկերների տասնյակներով վրա քրեական գործերը հարուցված է։ Պարոն Մանուկյան, ամբողջ խնդիրը հենց սա է, որ ենթադրենք ասել եք դավաճան կամ չեք ասել։ Դա հին կարևորը չի։ Օրինակ, կամ ով ում կրպանը գցեց Նիկոլ Փաշինյանին, կամ ով Քոչարյանին ասաց քաղ բանտարկյալ, որ քաղաքական ուժը լռեց եւ այլն։ Հա, դի լսել եմ։ Ինչու է, ինչ սա էլ Շարմազանի գրառումից մի հատված է, որ ՀԿ-ն երբ որ Քոչարյանի ձերբակալեցին, մենք ասացինք, որ ինքը քաղաքական միայն մենք ասացինք մոտապես այս բնույթի։ Բայց սա չէ էականը։ Էականը հետևյալն է, թե ինչու է այսօր հենց այս խոսույթը շրջանառվում, այսինքն սա այնքան անկարևոր, այնքան անհեռանկար խոսույթ է, այնքան պարտպված այլևս։ Այդ նշանակումը Նիկոլ Փաշինյանը այնքան արատավոր է դարձել, որ այդ արատավորի հետ որը մազաչափ շփումը այլևս հանրային գիտակցության մեջ արատ է համարվում։ Բորոտի մի վիճակ է, որ փորձում են։ Դրա համար Էդիկին Շարմազանով ես չեմ պատասխանի, պատասխանեմ անկեղծ զրույցում, էլի, այսինքն մեկ-մեկ տղեկն ասում են Գեղամ, ով գոնե Քոչարյանին քեզնից չպաշտպանեն, էլի, այսինքն
Բանը, դա շատ անհատական մեծ բանավեճ կլինի, բայց կմնա երկուսից մեր կարծիքը։ Սրանում վերջին հարցը թերևս ժամանակը սպառվել է, սրանում ընդդիմությունը։ Ու կոնկրետ ձեզ վերցնենք, Հայաստան խմբակցությունը ունի արդյոք իր մեղքի բաժինը։ Ինչու եմ սա ասում, որ չկա այլ օրակարգ։ Համաձայն եմ, բայց այստեղ էլ կա հայտնի առատ, հոր տղու եւ էշի մասին, որ կայլում են էշի կողքով դիտողությունանում, եկա էշի կողքներ, եթե դու գոտով է կայլում, տղային են ստացնում, ոչ մեն ջայլ նստած տարիքով ու այդպես վերջում իրանք էշը շալակած երկուսով կայլում են։ Այսօր նույնն է։ Ի վերջո ընդդիմության օրակարգը այն օրը վայքում դաշնակցականների, ոչ դաշնակցականների դիմադրության շարժման ակտիվիստների հետ հանդիպում է։ Երկար ժամանակ վերջում ասում ժողովուրդ, ես եմ ուզում մի հատ հարց տալ։ Հարց ու պատասխանի, մի մասը ասում էր չպետքա գնալ։ Հետո այս անգամ գնացել ենք։ Տարբեր հարցեր ենք տվել, թում սոցիալական, ասում ժողովուրդ, մենք մեր համար չեն կարող կողնորոշենք։ Ըստ ձեզ ճիշտ է, որ նաև այդ ձևի հարցեր տան։ Մի մասը ասում է, հա, որտեղ ամեն մեկին ինչ որ բան հետաքրում է։ Իսկ օրակարգը օրակարգը մեկն է։ Օրակարգը Հայաստանը, Արցախը նոր կապիտուլյացիա տանելը թույլ չտալն է։ Իրականում այդ պիտի հասկանալ ինչպես, երբ կտա ինչպեսի պատասխանը։ Խնդիրը հետևյալն է, այսինքն ինք նման տասնյակ հազարավորների համար, տասնյակ հազարավորների համար 0 կոպեկ արժեք ունի Նիկոլ Փաշինյանի հերացումը, երբ որ իմ երկիրը այլևս անվերադարձ որևէ կապիտուլյացիոն թուղթ է ստորագրելու, դրանից հետո մեր ապրելն է այլևս անիմաստ, դրանից հետո մեր մեռնելն է միայն, որ կարող է մեր ճակատից այդ բիծը փակրի, եւ դրա համար է որ ամեն ինչ անել, որ թույլ չտան։ Ինձ որ ասում են դիմադրության շարժում, ժողովուրդ ասում եմ, հա, մեր նպատակը, գլխավոր նպատակ Նիկոլի հերացումը չստացվեց, բայց մեր այդ 2 ամսվա 24 ժամյա անդադար պայքարը մենք զգում ենք, որ իշխանությունը դրանից վախենում էր, այսօր էլ է վախենում, այսօր հրապարակում հազարավորները կանգնած չեն, բայց Նիկոլը շատ լավ գիտի, իր փորձով գիտի, մի վարկյանում կարող է տասնյակ հազարավոր դուրս գալ փողոց։ Նույն հիմա օրակարգ, կամավորական շարժում, որ դաշնակցության հենքի վրա ձևավորած կամավորների շարժումը, որ 44 օրյային մի ժամ հետո մի քանի 100 հոգի հրապարակում կանգնած էր, գնացին, տասնյակ զոհեր ունեցան, մինչև վերջը կանգնած մնացին, ամսի 20-ին Կորնիձորում հատուկ է կորնիձոր, որտեղ կորնիձորի այդ նորակառույց ճանապարհը վերջանում է Հակարի կամուրջը, որտեղ ադրբեջանցիները հիմա հենակետ են դրել, եւ այնտեղ զանգվածային հանրավաք է լինելու։ Առաջին հերթին, որպեսի մեր հանրության ոչը միջազգային հանրությունից կսած, շտամական երկրից վերջացած, Հայաստանի իշխանությունն էլ վերահաստատելով, այդ միասնական ոչը մենք կարողանանք ասել։ Շնորհակալություն։ Այսքան եմ, հարգելի հեռուստադիտողներ։ Գալա եթերում կարևորի մասին տաղավարում այսօր մեր հյուրն էր, ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղան Մանուկյանը։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։